Կենտրոնի եթերում լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Քրիստինե Սուքեսյանը, բարի երեկո, մեր եթերում առաջարկում եմ դիտել։ Ծնձրպակալել է քրեական հեղինակություն համարվող Արտյոմ Կանևսկոյին, առաջիկայում կտրվեն մանրամասն տեղեկություններ։ Վերջ թալանին Եղեգնուտում բողոքի ցույցեր են ընդդեմ 34 տարի պաշտոնավարող գյուղապետի։ Գյուղը թալանել է գետնի տակից բռնած մինչև վերև։ 40 հոգի եթե ցույց են անում, 1600 ընտրող ունեցող գյուղի գյուղապետը դերաժարական տա։ Ամենայն հայց կաթողիկոսն ուղերձը եղել նահորդորել Վաղն իր դեմ բողոքի ակցիա չանցկացնել։ Մեր հորդորն է, որ աղոթքով անցկացնեն այդ օրը և ցույցի մասնակիցները։ Ինչպես ժողովրդական հայտի խոսքն է ասում, գողոգողից գողացավ, աստված տեսավ, զարմացավ, ինչ են հասցրել հափշտակել Մամվել Գրիգորյանի հայրական տուն ներխուժացները։ Անհավասարակշիռ վարքագից հիստերիան, Նայիրա Զորաբյանի ելույթը ԵԽԽՎ-ում կրկին ափերիցանել է Ադրբեջանի պատվիրակությանը։ Ես կրկին այս ամբյոնից ուզում եմ ուղղել հարց, որի պատասխանը այդպես էլ չի տրվել. Ուր էիք դուք և ուր էր միջազգային հանրությունը, երբ Դաեշից ոչ պակաս վանդալները 1998 թվականից հետևողականորեն սկսեցին իրագործել Նախիջևանի ջուր վագավառում գտնվող հայկական պատմական գերեզմանոցի ոչնչացումը։ Հայաստանի և Ռուսաստանի միջև նախորդ տարվա համեմատ առևտրաշրջանառությունն ավելացել է 36%։ Երևանում մեկնարկած հայ-ռուսական միջտարածաշրջանային համաժողովին ուղերձ են հղել երկու երկրների ղեկավարները։ Ճանապարհային ոստիկանների աշխատանքը փոխվել է դրական առումով։ Պետավտոտեսուչների աշխատանքից հիմա շատերն են գոհ։ Ոնց որ թե բացարձակ դժգոհություն չկա։ Արաբական ծովի փոխարեն Կապուտաչիա Սևան, Օմանցի զբոսաշրջիկին գրավել են Հայաստանի բնությունն ու հյուրընկալ հայերը։ Շատ եմ հավանել Հայաստանի բնությունը, շոյված եմ ժողովրդի վերաբերմունքից, հաստատ էլ եմ գալու։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին առավել հանգամանալից։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները ձերբակալել են քրեական հեղինակություն համարվող Արտյոմ Հարությունյանին, Արտյոմ Կանևսկոյին։ Ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնից տեղեկացրել են, որ առաջիկայում կտրվեն ավելի մանրամասն տեղեկություններ։ Հիշեցնենք, որ երեկ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները որոշակի գործողություններ են իրականացրել Հալաբյան փողոցում գտնվող գրասենյակներից մեկում, որն ըստ մամուլում շրջանառվող լուրերի պատկանում է Արտյոմ Հարությունյանին։ Շարունակվում են գյուղապետերի դեմ ցույցերը, Թիրախում այս անգամ Եղեգնուտի գյուղապետ Ռազմիկ Մարկարյանն է, որը համայնքը ղեկավարում է արդեն 32 տարիս, դրանից առաջ էլ եղել է կոլխոզի նախագահ։ Մարկարյանի պաշտոնավարման ավարտը պահանջող գյուղացիները նրան մեղադրում են թալանի և գյուղում վախի մթնոլորտ ստեղծելու համար։ Գյուղապետն ասում է, որ տարիների ընթացքում գյուղի համար բազմաթիվ գործեր է արել և չի պատրաստվում 40 ցուցարարի համար հրաժարական տալ։ Եղեգնուտի գյուղապետ Արանի դիմաց վաղ առավոտից բողոքի ցույցեր ընդդեմ համայնքն արդեն 34 տարի ղեկավարող Ռազմիկ Մարկարյանի։ Ոչ Արանին, ոչ Արանին, կահանջում ենք ձեր հրաժարականը։ Կեսօրին մեր նկարահանման պահին սաստիկ շոքի պատճառով ակցիան ավարտվել էր, սակայն բողոքողներից ոմանք եկան ու կրկին ձևակերպեցին Ռազմիկ Մարկարյանի հրաժարականի իրենց պահանջի հիմքերը։ Գյուղը թալանել է գետնի տակից բռնած մինչև վերև։ Ով որ իրան ձայն չի տվե, ավազ լցելուց, որ ճանապարհները սարկելա, բերելա կող կողքի ընտրել, մեկի դուռը լցեց, նորոգելա, մյուսինը թողել, ասելա դու ինձի ձայն չես տվել։ Ով իրան ձայն չի տվե, այստեղից տեղեկանք վերցնելը խնդիր ա սարկել։ Մարդիկ, ասենք իրար հանդեպ սաղատելությամբ են լցված, այդտենց վիճակ է գյուղում։ Գյուղապետն այսօր տեղում չէր, գործով մեկնել էր մայրաքաղաք։ Աշխատակազմի քարտուղար Սեթրակ Ալեքսանյանը, որը Ռազմիկ Մարկարյանի հետ արդեն ավելի քան 30 տարի է գյուղապետարանում է, չի ընդունում թալանի վերաբերյալ մեղադրանքները։ Այսօր գործով մանկապարտեզ ունենք, զովածների ուշարձան, որ ընդհանրապես չեղը կառուցել ենք, այգի ենք հիմնել, այս շենքը նոր ենք հիմնել։ Աշխատանքները մենք բոլորը արել ենք, համայնքի գազաֆիկացումը լրիվ արել ենք։ Հիմա աշխատում ենք ծրագրերի վրա, խմելաջուրը հիմնովի պետք է վերանորոգենք նոր արտիական տեխնոլոգիաներով և ոռոգման երկու ցանց։ Գյուղապետարանի աշխատակիցները ևս անհասկանալի համարեցին ցուցարարների գործողությունները։ Թավշե հեղափոխության անվանտակ ուզում են շագանակներ անեն։ Աշխատել ենք իրանց ամեն ինչով ընթառաչել ենք։ Գյուղապետի կողմնակիցները մատնանշում են գազիֆիկացումը, բողոքողներն էլ ասում են, որ գյուղը նորմալ ասֆալտ չունի։ Կողմնակիցներն ասում են նորոգված մանկապարտեզ, դեմերն ասում են որոշ ժամանակ միայն իրենց երեխաներին են թողել մանկապարտեզ։ Գյուղապետ Ռազմիկ Մարկարյանը մեր զանգինի պատասխան ասաց, որ հրաժարականի պլաններ չունի։ 40 հոգի եթե ցույց են անում, 1600 ընտրող ունեցող գյուղի գյուղապետը
Երեկնուտի գյուղապետը նաև նշեց, որ հանրապետական կուսակցության անդամ չէ։ Ես այդ կուսակցության անդամ երբեք չեմ եղել։ Ես չեմ հիշում 2008-ին թե 12-ին հանրապետական կուսակցության կողմից առաջադրվել են։ Եղել է կոմունիստ, եղել է ՀՀՇ, եղել է ՀՀԿ, հիմա էլ ուզում չենք իմանալ, որ կուսակցության մեջ ցաբոնվի մտնի, դիմենք չեն կարող ասել։ Ինքը 40 ցուցարարի պահանջով հրաժարական չի տա, սակայն եթե մարսպետը դա պահանջի, չի ընդդիմանա։ Միշտ իշխանությունների կողքին են եղել եւ կատարել են իշխանությունների բոլոր հանձնարարությունները։ Եթե մարսպետը իշխանության մաս է կազմում, ուրեմն բնականաբար նաեւ իր հանձնարարությունը կկատարի ծերքորը, ոչ կատարել։ Ցուցարարները չբացառեցին, որ Ռազմիկ Մարգարյանի հրաժարականին չհասնելու դեպքում կհավաքվեն կառավարության դիմաց նստացույցի։ Գյուղապետն էլ հետ չի մնա։ Ինքը եւս առաջիկայում ցույց կկազմակերպի եւ ցույց կտա, թե իսկական ցույցը որն է։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Տևական ժամանակին Նոր Հայաստան, Նոր Հայրապետ նախաձեռնության անդամները պահանջում են Գարեգին Բ-ի հրաժարականը անելով հանրահավաքներու երթեր։ Հերթական հանրահավաքը հայտարարված է վաղը 3:06-ին Էջմիածնի կենտրոնական հրապարակում։ Այս իրադարձությունների ֆոնին առաջին անգամ ուղերձ է եղել ամենայն հայոց կաթողիկոսը։ Անդրադառնալով իր դեմ անցկացվող բողոքի ակցիաներին, նա դիմել է հոգևոր հայրերին եւ հավատացյալ ժողովրդին, հորդորելով բողոքի ակցիա չանցկացնել հունիսի 30-ին։ Ի պատասխան այս նախաձեռնության մեր հավատավոր զավակները եւ եկեղեցու հոգևոր սպասավորները հայտարարություն են տարածել, որ այցելելու են Էջմիածին, իրեն զորակցությունը բերելու հայոց հայրապետին, ուղերձում ասել է կաթողիկոսը, կոչանելով զերծ մնալ անցանկալի երևույթներից։ Ըստ նրա, հիմա լարված ու հուզական վիճակ է, եւ սադրիչ գործողությունները կարող են վտանգել հավատավոր զավակների բարի անունը եւ եկեղեցու բարի համբավը։ Երբ եկեղեցին տոնում է 12 առաքյալների տոնը, մեր ժողովրդի զավակում անցկացնեն աղոթքի մեջ։ Աղոթեն լույս պատվիրանները սիրո խաղաղության իրենց առաջնորդող ունենալով։ Մեր հորդորն է, որ աղոթքով անցկացնեն այդ օրը եւ ցույցի մասնակիցները, դադարեցնեն իրենց ցույցերը, նաև ամսի 30-ին ծրագրված իրենց բողոքի նախաձեռնությունը։ 3:15:30-ին ոստիկանության արմավիրի բաժինը հազանգ է ստացվել, որ Արշալույս գյուղում օգտվելով տարածքում մարդկանց բացակայությունից անհայտ անձինք տեխնիկական միջոցների գործադրման պոկել են ճաղավանդակը եւ մուտք գործել Մանվել Գրիգորյանի հայրական տուն, խառնել իրերը։ Լուրը հաստատել է ոստիկանության ԶԼՄ-ների հետ կապի բաժնի պետ Զարզան Գաբրելյանը։ Նա տեղեկացրել է նաեւ, որ 3:13:15-ին մի ահազանգ է ստացվել է Վաղարշապատի բնակչուհուց, առ այն, որ Մելիքյան փողոցում կատարվել է բնակարանային գողություն։ Ըստ բնակչուհու, հափշտակել են տարբեր իրեր, այդ թվում կանխի գումար, բանկային քարտեր, ինչպես նաև որդուն Ա. Գրիգորյանի պատկանող որսորդական հրացանը եւ դրա վերաբերյալ փաստաթղթերը։ Թե այդ գողությունը ինչ կապ ունի Գրիգորյանների հետ, ոստիկանությունը չի հայտնել։ Ըստ ՏՏՄ-ի, Մանվել Գրիգորյանի որդիներից մեկի, Արման Գրիգորյանի տունը գտնվում է Վաղարշապատի Մելիքյան փողոցի 19 հասցեում։ Երկու գործերով նյութերն էլ ուղարկվել են քննչական կոմիտե, որտեղից տեղեկացնում են, որ Մանվել Գրիգորյանի հայրական տուն մտած անձինք տան իրերը խառնել են, սակայն ոչինչ չգողանալով հեռացել են։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, գողության կատարելու դեպքի արդիվ կատարվում է նախաքննություն։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև 2017 թվականի համեմատ այս տարի առևտրաշրջանառությունը ավելացել է 30%-ով։ Ռուսաստանի մշակույթի նախարարը խոսել է երկու երկրների միջև տնտեսական կապերի խորացման մասին։ Երևանում մեկնարկել է հայ-ռուսական 7-րդ միջտարածաշրջանային համաժողովը։ Տարածքային կառավարման եւ զարգացման նախարար Սուրեն Պապիկյանն գծել է այս տարի Ծիրանի բերքի աննախադեպ աճկա։ Մինչև այսօր բերքը ռուսական շուկա արտահանելու ոչ մի խոչընդոտ չկա։ Համաժողովի մասնակիցներին ողջունի խոսք են հղել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյանը, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ռուսաստանի եւ Հայաստանի կապում են բարեկամության ու ռազմավարական գործընկերության սերտ կապերը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը իրենց ուղերձն են հղել հայ-ռուսական 7-րդ միջտարածաշրջանային համաժողովի հյուրերին։ Երկու երկրների առաջնորդները կարևոր են համարում Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունների ամրապնդման գործում միջտարածաշրջանային գործակցության դերը։
Մեր երկրների առջև մեծ ամասամբ կանգնած են միատեսակ ամբիցիոս խնդիրներ։ Մեր քաղաքացիների համար ապահովել կյանքի, բիզնեսի վարման, նոր արտադրություններ թողարկելու մաքսիմալ հարմարավետ պայմաններ, լրացուցիչ աշխատատեղեր ստեղծել ոչ միայն մայրաքաղաքներում և խոշոր կենտրոններում, այլև տարածաշրջաններում։ Հենց դրանց են միտված համապատասխան պետական ծրագրերը և հենց դրանցով են մոտիվացված այն կոնկրետ քայլերը, որոնք ուղղված են համատեղ ծրագրերի իրականացման նպատակով տարածաշրջանների համար բարենպաստ մեկնարկային պայմաններ ստեղծելուն։ Մեր պետությունների միջև ձևավորվել է բովանդակալից քաղաքական երկխոսություն տարբեր մակարդակներում, զարգանում է ակտիվ առևտրատնտեսական, գիտատեխնիկական, մարդասիրական գործունեությունը, ռուս-հայկական հարաբերությունների ամրապնդման գործում կարևոր դեր է խաղում միջտարածաշրջանային գործակցությունը, որի շրջանակում իրականացվում են բազմաթիվ համատեղ նախագծեր, ենթակառուցվածքների, սոցիալական, մշակութային, սպորտային և այլ ոլորտներում։ Հայ-ռուսական ակտիվ գործակցությունը առաջնային խնդիր է Հայաստանի կառավարության համար, վստահեցնում է Սուրեն Պապիկյանը։ Պետք է համատեղ ուղիներ որոնել գործակցության համար։ Եվրասիական տնտեսական միության համատեքստում մենք փորձում ենք նաև IT ոլորտի մասնագետների համագործակցություն ապահովել և թվայնացման գործընթացում, նաև Եվրասիական տնտեսական միության թվայնացման գործընթացում նրանց համագործակցությունն ապահովել։ Գործակցության ամրապնդման ճանապարհին մեծ է գործարար հանրության դերը, համոզված է տարածքային կառավարման և զարգացման նախարարը։ Պետք է օգտագործել նախկինում չիրացված հնարավորությունները։ Ամեն ինչ անում ենք, որպեսզի հնարավոր լինի ռուսաստանյան շուկայի արտադրանքը վերել Հայաստան և հիմնականում հայաստանյան արտադրանքը արտահանել ռուսաստանյան մեջ շուկա։ Խոսքը վերաբերում է և մրգերին, և չրերին, ռուսաստանյան կողմը շահագրգռված է նաև զբոսաշրջության զարգացմամբ և առաջարկ է եղել քննարկել նաև փոքր ինքնաթիռների Հայաստանյան ավելի փոքր օդանավակայանների հետ կապ հաստատելու հարցը։ Ռուսաստանի հետ տնտեսական կապը Հայաստանի արտաքին առևտրաշրջանառության առյուծի բաժինն է կազմում։ Մասնաբաժինը մոտավորապես 30% է։ 2017 թվականի համեմատ 2018-ին առևտրաշրջանառությունն ավելացել է 36%-ով, նկատում է Ռուսաստանի մշակույթի նախարար Վլադիմիր Մեդինսկին։ Հայ-ռուսական հարաբերություններում մարզերի միջև անմիջական շփումները կարևոր տեղ են գրավում և դրան շնորհիվ են իրականություն դառնում շուկաների բացման, առևտրի ազատության և հարաբերությունների իրավահավասարության հիմնարար սկզբունքները։ Սրանք են այն ուղենիշները, որի հիման վրա ստորագրելու ենք մինչև 2021 թվականը միջմարզային գործակցության ծրագիրը։ Կողմերը մեծ հեռանկար են տեսնում տեղեկատվական և հաղորդակցության տեխնոլոգիաների ոլորտում։ Ռուս պաշտոնյան ընդգծում է. Հայաստանը մեծ ներուժ ունի։ Այն ընկերությունները, որոնք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում են աշխատում, կկարողանան հուսալի գործընկերներ գտնել Հայաստանում։ Այստեղ կարևորությունը շարունակում է պահպանել ընդհանուր ներդրումային ֆոնդի ստեղծումը, որը կօգնի ՏՏ ոլորտում նախագծերի ստեղծմանը։ Արմավիրը Հայաստանի խոշոր գյուղատնտեսական մարզերից մեկն է։ Արտահանվող բերքի մեծ մասը սպառվում է Ռուսաստանի Դաշնությունում։ 21-րդ դարին համահունչ քայլելու համար Արմավիրի մարզպետ Գագիկ Միրիջանյանը կարևոր է համարում տեխնոլոգիաների թվայնացումը։ Դա կօգնի նաև գյուղատնտեսության ոլորտին։ Մենք քննարկենք մի քանի մեխանիզմներ, այսպես ասած, թե ինչպես կարող են բարձրացված նորարարությունները կատարվեն գյուղատնտեսության և գյուղական համայնքների զարգացման, նրանց աշխատանքների գնահատման և բոլոր տեսակի այն խնդիրները, որոնք կարող են վերաբերվել թվայնացմանը և դրանց հետ կապված բոլոր հարցերին։ Սյունիքի մարզը նույնպես գործակցության պատրաստակամություն է հայտնում։ Մարզպետ Կարեն Համբարձումյանը հիշեցնում է, Վոլգոգրադն ու Սյունիքը հին բարեկամներ են։ Պոտենցիալը մեծ է ቱրիզմի զարգացման համար։ Հայաստանի ամենահեռավոր մարզի գրավչությունը պետք է ճիշտ ներկայացնել, ասում է Կարեն Համբարձումյանը և խոստանում. Դրա համար հստակ քայլեր կձեռնարկեն։ Իրանք հասկանան, ինչի համար են գալիս, ինչ են գալիս տեսնեն, թե մեր մշակույթը, թե մեր հնությունները, թե մեր ժողովրդի տեսակը, ամեն ինչ պետք է ճիշտ ներկայացնենք, որպեսզի իրենք իրականում ոչ թե մենք համոզենք, որ գան, այլ իրենք իրականում ուզենան, որ գան տեսնեն Սյունիքը, Սյունեցուն։ Հայ-ռուսական 7-րդ միջտարածաշրջանային համաժողովի ավարտին Հայաստանի և Ռուսաստանի ներկայացուցիչները ստորագրեցին 2018-ից մինչև 2021 թվականներին տեղեկատվական անվտանգության ոլորտի գործակցության հուշագիր։ Արամ Արարատյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Նիկոլ Փաշինյանը ընդունել Ռուսաստանի մշակույթի նախարար հայ-ռուսական 7-րդ միջտարածաշրջանային ֆորումում ռուսական պատվիրակության ղեկավար Վլադիմիր Մեդինսկին։ Վարչապետը կարևոր է համարել հայ-ռուսական հարաբերությունների զարգացումը տարբեր ոլորտներում և համոզմունք հայտնել, որ Երևանում ընթացող միջտարածաշրջանային ֆորումը կնպաստի երկկողմ կապերի հետագա խորացմանն ու ընդլայնմանը։ Մենք շահագրգռված ենք Ռուսաստանի հետ ամուր և դինամիկ զարգացող հարաբերություններով։ Մեր նպատակն է, որպեսզի երկկողմ կապերն ավելի խորանան և հարաբերությունները լինեն սերտ, առավել քան երբևէ, ասել է Նիկոլ Փաշինյանը։
Անդրադառնալով հայ-ռուսական առևտրատնտեսական կապերին, վարչապետը նշել է, որ ընթացիկ տարվա ընթացքում Հայաստանից Ռուսաստանի դաշնություն արտահանումների ծավալները ունեն դինամիկ զարգացում և հույս է հայտել, որ առաջիկայում այդ տեմպերը կշարունակեն ոչ միայն պահպանվել, այլ նաև ավելանալ։ ՊՄԾ ոլորտը կառավարության համար չափազանց կարևոր ուղղություն է, հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացմանը վերաբերող խորհրդակցության ժամանակ, որին մասնակցել են շահագրգիռ գերատեսչությունների ղեկավարներն ու ՊՄԾ-ների շահերը ներկայացնող տարբեր հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Քննարկման մասնակիցները կարևոր են համարել հարկային օրենսգրքում բարեփոխումների իրականացումը։ Վարչապետն ընդգծել է, որ կառավարությունն ունի քաղաքական կամք քննարկելու ոլորտի խնդիրներն ու գտնել դրանց լուծման տարբերակները։ Փաշինյանը անհրաժեշտ է համարել հարկային օրենսգրքի բարեփոխումները ների իրականացման ուղղությամբ քննարկումներին նաև ՊՄԾ-ների ներկայացուցիչների ներգրավումը։ Կառավարության համար սա չափազանց կարևոր ուղղություն է, նաև այն պատճառով, որ փոքր և միջին բիզնեսը ավելի մոբիլ է և այստեղ կառավարության գործունեության պոզիտիվ արդյունքները ավելի արագ նկատելի կդառնան և այս ոլորտի հետ առնչվում է գործարանների ձեռներեցների շատ լայն շրջանակ և մենք պետք է ապահովենք նաև մշտական հաղորդակցությունը այդ մարդկանց հետ, կարողանանք հաղորդակցության հուսալի համակարգ ներդնել։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Բնացականյանը Գերմանիայի արտաքին գործերի նախարար Հայկո Մաասի հետ հանդիպման ընդգծել է Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում Արցախի որոշիչ ձայնի իրավունքը։ Ես վերահաստատեցի Հայաստանի Հանրապետության կառավարության հանձնարարությունը հակամարտության բացառապես խաղաղ հանգուցալուծման ուղղությամբ ՀԱԿ Մինսկի խմբի միջազգայնորեն համաձայնեցված ձևաչափի շրջանակում, նշելով, որ հայկական կողմի համար Արցախի կարգավիճակի և անվտանգության հարցերը կարևոր առաջնահերթություններ են, ընդգծեցի, որ որպես հակամարտության հիմնական կողմ Լեռնային Ղարաբաղի կարգավորման գործընթացում պետք է ունենա որոշիչ ձայն։ Բեռլինում տեղի ունեցած ասելուսում հայտարարել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Բնացականյանը համոզված է, որ մոտ ապագայում Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիրը կվավերացնի նաև Գերմանիան։ Ուր էիք դուք և ուր էր միջազգային հանրությունը, երբ Դայշից ոչ պակաս վանդալները 1998 թվականից հետևողականորեն սկսեցին իրագործել Նախիջևանի Ջուլֆա գավառում գտնվող հայկական պատմական գերեզմանոցի ոչնչացումը։ Ստրասբուրգում այսօր անցկացված մշակութային ժառանգության կանխամտածված ոչնչացման և անօրինական տրաֆիկինգի խնդրի քննարկման ժամանակ, խոսելով ադրբեջանցի վանդալների կողմից ճյուղայի պատմական գերեզմանոցի բացառիկ խաչքարերի ոչնչացման մասին, հայտարարել է ազգային ժողովի ծառուկյան խմբակցության պատգամավոր Նայիրա Զոհրաբյանը։ Ոչնչացնելով համաշխարհային մշակութի այդ բացառիկ կոթողը, ադրբեջանի նպատակը մեկն էր՝ իսպառ վերացնել հայկական հետքը, ընդգծել է նա։ Նայիրա Զոհրաբյանի ելույթը հերթական անգամ ափերիցանել է ադրբեջանցի պատվիրակներին, որոնք մեկը մյուսին հերթ չտալով Զոհրաբյանին մեղադրել են ադրբեջանին զրպարտելու և փաստերը խեղաթյուրելու մեջ։ Գանիրա Փաշայևան կոչ արել վեհաժողովին լրացնել հայ պատգամավորին։ Ադրբեջանցի վանդալները ոչնչացնում են ջուղայի հայկական պատմական գերեզմանոցի բացառիկ խաչքարերը, այնուհետև իրենց բնորոշ ցինիզմով վերասրբագրում պատմությունը։ Ստրասբուրգում տեղի ունեցած մշակութային ժառանգության կանխամտածված ոչնչացման և անօրինական տրաֆիկինգի խնդրի քննարկման ժամանակ ազգային ժողովի ծառուկյան խմբակցության պատգամավոր Նայիրա Զորաբյանի ելույթը հենց այս խնդրին էր վերաբերում։ Շեխ կոլեգ, լա դեստրուկսիոն դե լիբերե ան տրաֆիկ իլիսիտ դե լո մոնդ ու պատրիմոն կուլտուրել Հարգելի գործընկերներ, մշակութային ժառանգության կանխամտածված ոչնչացումը և անօրինական տրաֆիկինգը այսօր առավել քան արդիական խնդիր է, քանզի այն, ինչ արել է և դեռ շարունակում է անել Դայիշը Իրաքում և Սիրիայում, մշակութային եղերն է։ Ես միանում եմ զեկույցի հեղինակ Ստեֆան Շեննախին և կոչ եմ անում Եվրոպայի խորհրդի անդամ այն պետություններին, որոնք դեռ չեն ստորագրել և վավերացրել Եվրոպայի խորհրդի անդամ պետություններում մշակութային արժեքների հանդեպ հանցագործության մասին կոնվենցիան, դա համարել օրակարգի առաջնային հարց, ինչպես նաև վավերացնել զինված հակամարտությունների ժամանակ մշակութային արժեքների պաշտպանության մասին ՅՈՒՆԵՍԿՕ-ի կոնվենցիան։ Այն, ինչ արել և շարունակում է անել Դայիշը իր վերահսկողության տակ գտնված տարածներում, թալանելով, ոչնչացնելով և վաճառելով մշակութային ժառանգությունը, միջազգային ահաբեկչության եկամտի երրորդ աղբյուրն է, զենքի և թմրանյութերի ապօրինի վաճառքից հետո, ասաց Նայիրա Զորաբյանը։ Հարգելի գործընկերներ, ես կրկին այս ամբյոնից ուզում եմ ուղղել հարց, որի պատասխանը այդպես էլ չի տրվել. Ուր էիք դուք և ուր էր միջազգային հանրությունը, երբ Դայեշից ոչ պակաս վանդալները 1998 թվականից հետևողականորեն սկսեցին իրագործել Նախիջևանի Ջուլֆա գավառում գտնվող հայկական պատմական գերեզմանոցի ոչնչացումը։ 2005 թվականին արդեն հնագույն գերեզմանոցը, որը մարդկության մշակութային բացառիկ արժեքներից մեկն էր, ադրբեջանցի զինծառայողները հավասարեցրին հողին և վերածեցին ռազմական բազայի։ 7 տարի շարունակ ադրբեջանական վանդալները ոչ միայն հողին հավասարեցրին
վերացրին ջյուղայի պատմական գերեզմանոցի բացարիք խաչքարերը, այլև ոչնչացրին 9-12-րդ դարերի ամենափրկիչ վանքը, Պոմբլոզի ժամը, Սուրբ Աստվածածին եկեղեցին եւ մշակութային այլ կոթողներ։ Ադրբեջանի նպատակը մեկն էր՝ իսպար վերացնել հայկական հետքը, այնուհետև իրենց բնորոշ ցինիզմով վերասրբագրել պատմությունը։ Նաիրա Զորաբյանը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովի գործընկերներին հիշեցրեց. Դեռ 2007 թվականին պետք է տեղի ունենալ ԵԽԽՎ դիտորդական առաքելության այցը Նախիջևան, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղ, սակայն Ադրբեջանի շանտաժի պատճառով այցը տապալվեց։ Թե մեր վեհաժողովը եւ թե եվրոպական խորհրդարանը բացի վանդալիզմի այդ աննախադեպ փաստն արձանագրելուց որևէ գործուն եւ կոնկրետ քայլ այդպես էլ չարեցին, որպեսի երբևէ այլևս նման վայրագություններ տեղի չունենան եւ քաղաքակիրթ մարդկության աչքի առաջ չոչնչացվի մի ամբողջ ժողովրդի մշակութային ժառանգություն։ Հարգելի գործընկերներ, միջազգային հանրության դեկլարատիվ հայտարարությունների եւ լռության պատճառով ոչնչացվեց մարդկության ամենահիասքանչ կոթողներից մեկը՝ ջուղայի խաչքարերը։ Ազգային ժողովի ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զորաբյանը գործընկերներին տեղեկացրեց նաև, որ հիմա այդ տարածքում ադրբեջանական հրոսակների հրաձգարանն է, հավելելով, այս պահին, երբ մենք քննարկում ենք զեկույցը, ամեն րոպե աշխարհի այս կամ այն կետում մշակութային եղեռն է տեղի ունենում։ Ամփոփելով ելույթը Նաիրա Զորաբյանը ընդգծեց. Ես չեմ ուզում, որ վաղը մենք կրկին հավաքվենք ու ինչպես ջուղայի դեպքում եղավ, ասենք, որ մենք ցավոք կրկին ուշացանք։ Նաիրա Զորաբյանի սուր ելույթը հերթական անգամ ափերից հանեց ադրբեջանցի պատվիրակներին, որոնք մեկը մյուսին հերթ չտալով սկսեցին հարցակվել հայ պատգամավորի վրա, դրսևորելով հիստերիկ եւ անհավասարակշիռ վարքագիծ։ Նաիրա Զորաբյանը հերթական անգամ զրպարտում է Ադրբեջանին, խեղաթուրելով փաստերը, եւ ես կոչ եմ անում վեհաժողովին լրացնել հայ պատգամավորին։ Իր ելույթում նշեց Գանիրա Փաշայևան, նրան հաջորդեցին Ռաֆայել Հուսեյնովի եւ ադրբեջանցի այլ պատվիրակների բորբոքված ելույթները։ Նրանք նույնպես Զորաբյանին մեղադրում են կեղծ փաստեր ներկայացնելու եւ իրականությունը խեղաթուրելու մեջ։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնայանը չարաշահումներ է նկատել պաշտպանական գերատեսչության ղեկավարը զինված ուժերի հրամանատարությանը հանձնարարել է սահմանել հսկողություն զինծառայողների արձակուրդային եւ զորացրման ժամանակ հատկացվելիք ճանապարհածախսերի օգտագործման նկատմամբ։ Նախարարը նաեւ պարգևատրել է մայիսի 13-ին հակառակորդի կրակոցից վիրավորված զինծառայողին։ Պաշտպանության նախարարությունը հորդորում է տրանսպորտային ընկերություններին եւ առանձին վարորդներին, որոնք զորամասերից զինծառայողներին տեղափոխում են իրենց բնակավայրեր, չօգտվել իրավիճակից չպահանջել սահմանվածից բարձր վճար։ Նախարար Դավիթ Տոնոյանը զինված ուժերի հրամանատարությանը հանձնարարել է հսկողություն սահմանել զորամասերում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը զգուշացնում է տվյալ տրանսպորտային ընկերությունների կամ առանձին միջոցների վարորդներին, որպիսի չօգտվեն իրավիճակից եւ զինծառայողներից չպահանջեն նորմերից բարձր գումարներ, ավելին հաշվի առնելով այն հանգամանքը, որ նրանք սպասարկում են զինծառայողների, նվազեցնել տվյալ տրանսպորտային փոխադրումների վարձավճարները։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում այսօր տեղի է ունեցել խորհրդակցություն պաշտպանության նախարարի եւ զինված ուժերի գերշտաբի ղեկավար կազմի մասնակցությամբ։ Հայկական երկու հանրապետությունների փոխգործակցության շրջանակում խորհրդակցությանը մասնակցել են նաեւ պաշտպանության բանակի ներկայացուցիչներ։ Ավելի ուշ պաշտպանության նախարարն այցելել է կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ, զրուցել մայիսի 13-ի երեկոյան մարտական հերթափոխություն իրականացնելիս հակառակորդի գնդակից վիրավորված Շամխալ Պետրոսյանի հետ, տեղեկացել նրա առողջական վիճակի մասին։ Նախարար Տոնոյանը մարտական հերթափոխությունը գերազանց իրականացնելու համար զինծառայողին պարգևատրել է Վազգե Սարգսյան մեդալով։ Գրիգոր Գևորքյան, Էպիկենտրոն։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ մայոր Արտակ Դավթյանը Արմենպրեսին տված հարցազրույցում մեկնաբանել է Բաքվի զորահանդեսը, հայտարարելով, զորահանդես անցկացնել է եւ մարտական խնդիր կատարել է տարբեր միջոցառումներեն։ Ադրբեջանի սպառազինումը եւ փորձը ներքաշել հայկական կողմին սպառազինությունների մրցավազքի մեջ չի կարող չանհանգստացնել ոչ միայն Հայաստանին, այլեւ ամբողջ միջազգային հանրությանը, քանի որ այն վտանգում է ամբողջ տարածաշրջանի կայունությունը։ Միամտություն կլիներ կարծել, թե Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը Ադրբեջանի զինված ուժերի զինանոցի համալրման մասին տեղեկությունները հայթայթում է Բաքվի կազմակերպած զորահանդեսներից։ Բնականաբար մենք գիտենք, ինչ զինատեսակներ ունի հակառակորդը, սպառազինության որ տեսակների վրա է կատարում հիմնական շեշտադրումները, ինչ է փորձում ձեռք բերել եւ այլն։ Վստահեցնում եմ մեր քաղաքացիներին, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ունեն բավարար միջոցներ իրենց վրա դրված խնդիրները արդյունավետ իրականացնելու համար։ Ավելին, մենք գործունք հայլեր ենք ձեռնարկում սպառազինության առումով որակական առավելություն ձեռք բերելու ուղղությամբ, նաեւ զարկ տալով սեփական ռազմարդյունաբերության զարգացմանը։ Մեր հասարակությունը պարբերաբար առիթներ կունենա համոզվելու դրանում։ Նշված խնդիրը գտնվում է պետության ռազմաքաղաքական ղեկավարության ուշադրության եւ ամենօրյա վերահսկողության ներքո, մասնավորապես նշել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։
Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատը միայն ձայն քվեարկությամբ ավերացրել է Հայաստանի Հանրապետության և Եվրոպական միության միջև ստորագրված համապարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիրը։ Այս մասին տեղեկանում ենք Բրյուսելում Հայաստանի Հանրապետության դեսպանության Twitter-ի էջից։ Այսպիսով Լյուքսեմբուրգը Եվրամիության 6-րդ երկիրն է, որը ավերացրել է Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն համաձայնագիրը։ Այսօր ավելի վաղ է Հայաստանի Սենատն էր ավերացրել փաստաթուղթը։ Թեմայի վերաբերյալ մանրամասներին ու միջազգային այլ ուրերին առաջարկում եմ հետևել Ֆրիդա Ղազարյանի տեսաշարում։ Հայաստանի Հանրապետության և Եվրոպական միության միջև ստորագրված համապարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիրը հունիսի 29-ին միաձայն քվեարկությամբ վավերացրել է նաև Լեհաստանի Սենատը։ Հայաստան-Եվրամիություն համաձայնագիրը հունիսի 7-ին արդեն վավերացրել էր Լեհաստանի Սեյմը։ Սենատի վավերացմամբ արդեն Լեհաստանը համարվում է համաձայնագիրը պաշտոնապես վավերացրած երկիր։ Հայաստանի և Եվրամիության միջև համապարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիրը ստորագրվել է 2017 թվականի նոյեմբերի 24-ին Բրյուսելում։ Համաձայնագիրը վավերացրել են Լատվիան, Լիտվան, Էստոնիան, Բուլղարիան։ Ապրիլի 11-ին այն միաձայն վավերացրել է նաև Հայաստանի ազգային ժողովը։ Հունիսի 27-ին համաձայնագիրը վավերացրել էր նաև Ռումինիայի խորհրդարանի ստորին պալատը։ Եվրամիության առաջնորդները ամբողջ գիշեր նիստ անցկացնելուց հետո բեկումնային համաձայնության են եկել փախստականների ընդունման ընդհանուր քաղաքականության շուրջ, հայտարել է Եվրախորհրդի նախագահ Դոնալդ Տուսկը։ Ծովով տեղափոխվելուց հետո փրկված փախստականների ընդունման ճամբարներ կստեղծվեն Եվրամիության այն անդամ երկրներում, որոնք կհամաձայնեն։ Այս ճամբարներից միգրանտները նույնպես կբաշխվեն Եվրամիության այն երկրներում, որոնք պատրաստ են կամավոր ընդունել նրանց։ Բացի այդ, Եվրամիությունը մտադիր է փախստականների ճամբար ստեղծել Հյուսիսաֆրիկյան երկրներից մեկում, միջերկրական ծով տեղափոխվող մարդկանց հոսքը կրճատելու համար։ Եվրամիությունը հաստատել է սիրիացի ներգաղթյալներին աջակցելու նպատակով Թուրքիային խոստացված 3 միլիարդ եվրո ֆինանսական աջակցության երկրորդ մասը տրամադրելու մասին նախագիծը։ Եվրամիության անդամ երկրներից նախագծի հաստատմանը դեմ էր միայն Իտալիան, սակայն ի վերջո այն նույնպես տեղի է տվել։ Այսպիսով Թուրքիան կստանա սիրիացի ներգաղթյալների հոսքը դեպի եվրոպական խելու և նրանց կարիքները երկրի ներսում հոգալու համար ֆինանսական օգնությունը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն հուսով է, որ գումարը հնարավորինս արագ կփոխանցվի իրենց։ Եվրամիության 27 երկրների պետությունների և կառավարությունների ղեկավարների գավաթնաժողովը ամփոփիչ հայտարարություն է ընդունել Եվրամիությունից Մեծ Բրիտանիայի դուրս գալու շուրջ բանակցության վերաբերյալ։ Եվրախորհրդի ղեկավար Դոնալդ Տուսկը գավաթնաժողովի երկրորդ աշխատանքային նիստի սկսվելուց հետո հայտարարել է, որ փաստաթուղթը Մեծ Բրիտանիային ուղված կոչ է, արագացնելու մնացած հիմնախնդիրների լուծումը, մասնավորապես հանդես գալու Իռլանդիայի խնդրին վերաբերող առաջարկություններով։ Եվրամիության առաջնորդները Բրյուսելում կայացած գագաթնաժողովի ընթացքում պայմանավորվել են Ռուսաստանի դեմ պատժամիջոցների ևս կես տարով երկարաձգելու մասին։ Կողմերը նման որոշում են կայացրել Ռուսաստանի, Ուկրաինայի, նաև Մինսկի համաձայնագրերի մասին կարճ քննարկումից հետո։ Եվրամիությունը պատժամիջոցներ է սահմանել Ռուսաստանի նկատմամբ 2014 թվականից Ղրիմի անեքսիայից և Ուկրաինայի արևելքում իրավիճակը սրելուց հետո։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը զգուշացրել է երկրի քաղաքացիներին հնարավորինս զերծ մնալ Թուրքիա այցելելուց։ Թուրքիա մեկնել պատրաստվող ԱՄՆ քաղաքացիներին խորհուրդ է տրվել հատկապես խուսափել երկրի հարավարևելյան և Սիրիային սահմանակից նահանգներ մեկնելուց հնարավոր ահաբեկչական հարձակումներից և թուրք իրավապահների չհիմնավորված ձերբակալություններից խուսափելու համար։ Թուրքիա մեկնող ԱՄՆ քաղաքացիներին խորհուրդ է տրվել հատկապես հեռու մնալ բազմամարդ վայրերից, առևտրի կենտրոններից, օդանավակայաններից, սպորտային և մշակութային բազմամարդ միջոցառումներից, ռեստորաններից, շուկաներից և զբոսաշրջային հայտնի վայրերից։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Եվս 2 օր ու Սևանա լճում կմեկնարկի նոր լողաշրջանը։ Հուլիսի 1-ից Կապուտաչյա գեղեցկուհին իր գրկում կզովացնի ամռան տապից փախչող քաղաքացիներին ու զբոսաշրջիկներին։ Վերջինն արդեն գերված է Սևանի հմայքով։ Էպիկենտրոնի նկարահանող խումբը այսօր այնտեղ նույնիսկ Օմանից եկած զբոսաշրջիկի է հանդիպել։ Պատկամարմինները վստահեցրել են, հուլիսի 1-ից բոլոր հանգստացողներին կընդունեն պատշաճ մակարդակով։ Ամեն ինչ արվել է նրանց հանգիստն ու անվտանգությունը ապահովելու համար։ Արտակարգ իրավիճակների նախարարության հատուկ ջրափրկարարական ջոկատի աշխատակիցներն են։ Նոր լողաշրջանին ընդառաջ նշաններ են տեղադրում Սևանա լճի հանրային լողափերում։ Ամսի 1-ից լողաշրջանի բացումն է, ժողովրդին կոչ եմ անում այդ ընթացքում, եթե գալիս են Սևանա լիճ, հատկապես հանրային լողափում հանգստացող հովեկներին, պահպանել ջրում լողալու անվտանգության կանոնները, լսել փրկարարներին։ Մենք ձեր կողքին ենք։ Հուլիսի 1-ից Կապուտաչյա գեղեցկուհին իր գրկում կզովացնի ամռան տապից փախչող քաղաքացիներին ու զբոսաշրջիկներին։ Սանկտ Պետերբուրգից Հայաստան ժամանած Եկատերինան արդեն 3-րդ անգամ է այցելում Սևանա լիճ։ Նրան միացել են նաև ընկերները։ Ինձ շատ է դուր գալիս Սևանը և կարծում եմ, որ բոլորը պետք է այն տեսնեն։ Արդեն 3-րդ անգամ եմ այստեղ և հասցրել եմ 5 զբոսաշրջիկ բերել Ռուսաստանից։
Նախորդ տարի Սևանում հանգստացել է մոտ 200,000 մարդ։ Նրանց թվում եղել են նաև զբոսաշրջիկներ հատկապես Իրանից և Ռուսաստանից։ Կառավարությունն այս տարի հատկացրել է 8 հանրային լողափ, եւս 3-ը Սևան ազգային պարկը։ 11-ից 3-ը դրանք կահավորված հանրային լողափեր են, ծառայությունների մատուցմամբ հանրային լողափեր են, այդ բոլոր ծառայությունները, որոնք այնտեղ կմատուցվեն, դրանք անվճար ծառայություններ են, բացառությամբ ուրեմն սննդի հետ կապված հարցերի։ Պետական արմինների ներկայացուցիչները վստահեցնում են, հուլիսի 1-ից բոլոր հանգստացողներին կընդունեն պատշաճ մակարդակով։ Ամեն ինչ արվել է նրանց հանգիստն ու անվտանգությունը ապահովելու համար։ Լողափերը արդեն բոլորն էլ մոտ 90%-ով պատրաստ են շահագործման, արդեն իսկ ունենք հանգստացողներ այս պահին, կատարվում են գույքի համալրման աշխատանքներ, մաքրման աշխատանքները մոտ 90%-ով ավարտված են, գույքը արդեն հենց այսօր ավարտված կլինի գույքի համալրումը, ամսի 1-ից սպասում ենք մեր հանգստացողներին։ Որքան էլ դժվար է պատկերացնել, Կապուտաչա Սևանը նույնիսկ Օմանից եկած զբոսաշրջիկի է հյուրընկալել։ Էդրիսը Հայաստանի մասին իմացել է ընկերներից, վստահ է, էլի է գալու։ Առաջին անգամ եմ Հայաստանում, ձեր երկրի մասին իմացել եմ ընկերներիցս, շատ եմ հավանել Հայաստանի բնությունը, շոյված եմ ժողովրդի վերաբերմունքից, հաստատ էլ եմ գալու։ Առջևում թե ժամառ է, իսկ դա նշանակում է, որ կիզիչ տապից փրկվելու ճանապարհները տանում են Սևան։ Հակոբ Գևորքյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Կարմիր գծերը պետք է լինեն միայն քաղաքապետարանի կողմից հատկացված ու հատուկ սարքերով կահավորված տարածքներում, քանի դեռ այդ ամենը չկա, կարմիր գծերն ու համապատասխան տուգանքները վարորդների իրավունքների պաշտպան փաստաբան Արտակ Խաչատրյանը համարում է ապօրինություն։ Հուլիսի 1-ից, եթե քաղաքապետարանը շարունակի աշխատել նույն կերպ, կոչ են կանոն չվճարել կարմիր գծերի համար, ասել է փաստաբանը։ Նա նաև անդրադարձել է փողոցային երթևեկության խնդիրներին և տուգանքների մեխանիզմներին։ Ճանապարհային ոստիկանների աշխատանքը փոխվել է դրական առումով։ Վարորդների իրավունքների պաշտպան փաստաբան Արտակ Խաչատրյանն իմի է բերել վարորդների գնահատականները։ Պետավտոտեսուչների աշխատանքից հիմա շարտերն են գոհ։ Ոնց որ թե բացարձակ դժգոհություն չկա։ Մարդիկ լավ աշխատում են, քաղաքացիները գոհ են, ուրախ են, նույնիսկ հպարտանում են, այնտեղ մրցունակ ենք հարևան երկրների հետ, գլուխ են գովում, գովազդում ենք։ Հիվանդ եմ ինչի թույլատրվում, որ ասում եմ այսպես, ասում են գնացեք, մինչև էտ այսքան թուղթ էի պահում մոտս դիսկերով, որ ցույց տայ ապացույց, ես հիվամ շատ լավն է։ Ես ընդհանրապես վարում եմ օրենքով, աշխատում եմ ամենայն դեպս, դրա համար դժվար եմ հանդիպում իրանց։ Հիմա շատ լավ է, մարդկանց ամեղ տեղը չեն կայնացնում։ Ես տեղ չեմ եղել, նոր եմ եկել Հայաստան, դրա համար, բայց ասեմ փոխվել է։ Պարտաճանաչ օրինապահ քաղաքացիները շարունակում են նույն կերպ երթևեկել։ Ընդհանուր առմամբ մարդկանց մոտեցումն էլ է փոխվել, արձանագրում է Արտակ Խաչատրյանը։ Վարորդներն ավելի պատասխանատու են դարձել։ Պոտենցիալ իրավախախտներին է պետք թիրախավորել։ Ակնհայտ արհամարական վերաբերմունք կամ ագրեսիա ցուցաբերող վարորդներ կան։ Եմ վարորդները մի քիչ զուս լինեն ու ասեմ։ Էլեկտիացել է։ Գոլդ համարներով տղեկ էլ ինձ ձև են քշում։ Նրանք նախկինում էլ էին տուգանքում, հիմա էլ են տուգանքում։ Ուղղակի մի քիչ երթևեկության մեջ հիմա ամերաշխություն են տիրում։ Այդ ամեն ինչը մի քիչ ավելի վատ է դիտվում։ Նվազնշանակության խախտումների համար տուգանք չի կիրառվի, բայց անհրաժեշտ է վերահսկողություն իրականացնել, որպեսզի ծայրահեղ իրավիճակ չստեղծվի։ Ոմանց մոտ դա վերահսկողության բացակայության տպավորություն կարող է թողնել։ Ճանապարհային ոստիկանությունը աշխատանքներ կատարում է, պարբերաբար այդ տեղեկությունն էլ տրամադրում են խմածության վերաբերյալ, մնացածի վերաբերյալ։ Ուղղակի այդ ամեն ինչը ավելի գեղեցիկ ու անաղմուկ է արվում։ Բոլորը դա կնկատեն, մի տեսակ կարոտած ենք մնում այդ տարտարիկների ձայներին, որովհետև երթևեկությունը շատ խաղաղ է ընդհանրապես։ Փողոցային երթևեկության կանոնների փոփոխման տուգանքների մեխանիզմների մեղմացման տարբերակներ ունեն նաև վարորդները։ Կան գծեր սխալ տեղեր են արած, ուղղակի մի թեթև խախտուկ 10,000 դրամ գալիս է։ Լուսաֆորներն են շատ վատ, օրինակ կենտրոնում բարձրացրեցին օպերայի բանի մոտ, իսկ օրինակ այդտեղ հենց Օրբելի խաչմերուկում չի երևում, որ գալիս ես, դիմացդ մի հատ ջիպ լինի, սվետոֆորը չի երևում, ծառերը հետևում է շատ դեպքերում և շատ ցածր է։ Ճանապարհները լավ լինի, մենք լավ կքշենք։ Տեսանկարահանող սարքերի միջոցով արձանագրված տուգանքները քչացել են, Արտակ Խաչատրյանը համոզված է, ճանապարհային ոստիկանությունում չեն հասցնի հետևել ու հսկել ակտերի որակը։ Վստահության հիման վրա շարունակում են տուգանել։ Երթևեկության կարգ ու կանոնը թելադրում է Security Dream ընկերությունը։ Ասմիկ Օհանյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ ու հովանավորությամբ Երևանում մեկնարկել է Նարդու Հայաստանի գավաթի խաղարկությունը, որին մասնակցում են սիրված խաղի 200-ից ավելի առաջատար խաղացողներ։
Տարիներ շարունակ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանն աջակցություն է ցուցաբերում նաև դարերի պատմություն ունեցող և մեր երկրում մեծ մասսայականություն վայելող նարդի խաղաձևի զարգացմանը։ Հենց Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ ու հովանավորությամբ են մեր երկրում անցկացվում Սիրված խաղի հանրապետական առաջնություններն ու գավաթի խաղարկությունը։ Նարդու ֆեդերացիայի նախագահ Խաչիկ Մելիքյանը նշում է, որ այս տարի նույնպես ՀԱՕՔ նախագահի կողմից հատկացվել է մեծ մրցանակային ֆոնդ, ինչի շնորհիվ մրցաշարի մասնակիցների թիվը զգալիորեն աճել է։ Նախ ես ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանին, երկար տարիներ Հայաստանի նարդու ազգային ֆեդերացիայի կողքին լինելով, իր մեծ լուման ներդնելով նարդու զարգացման գործընթացում, և մենք Գագիկ Ծառուկյանի շնորհիվ կարողանում ենք կազմակերպել և Հայաստանի գավաթի խաղարկություն, և Հայաստանի առաջնություն։ Տարին տարվա վրա ավելի են և կատարելագործում, և ավելի որակավորվում, և մասնակիցների թիվը ավելանում։ Խոսելով խաղի ներկությունների մասին, մարզաձևի սիրահարները նշում են, որ պրոֆեսիոնալ նարդին զգալիորեն տարբերվում է բակայինից, ոմանք այն մասամբ համեմատում են շախմատի հետ, ընդգծելով, որ ինչպես ամենաիմաստուն խաղում, այնպես էլ նարդու պայքարում ամենակարևորը ճիշտ սկզբնախաղն է։ Պակաս կարևոր չեն նաև ամուր նյարդերը, հարկ է ընդգծել, որ մեր երկիրը այս ասպարեզում նույնպես լուրջ հաջողություններ է գնացել։ Հայաստանի ներկայացուցիչները բազմիցս հաջողության են հասել նաև միջազգային մրցաշարերում, իսկ 2017-ի գարնան աշխարհի գավաթի խաղարկությունում մեր ընտրանին թիմային պայքարում նվաճել է չեմպիոնի տիտղոսը։ Չեմպիոններից ոմանք մասնակցում էին նաև Հայաստանի գավաթի խաղարկությանը։ Նրանք նշում են, որ մարզաձևի մասսայականացման գործում մեծ է նաև ՀԱՕՔ նախագահի դերը։ Այս վերջի տարիներում Ծառուկյանը մեզ շատ է օգնում ֆեդերացիային, շատ։ Եվ այդ օգնությունը առանց բացառության, առանց պահումների բաժանվում է հաղթողների վրա։ Մինչև Ծառուկյանի մուտքը մեր ֆեդերացիայի օգնություն որպես, այդ հնարավորությունները մենք չունենք։ Պարոն Ծառուկյանից ես նորից շնորհակալություն հայտնեցի, ես շատ կցանկանամ, որպեսզի Հայաստանում մի քանի հոգի նման մարդիկ լինեն, մի քանի հոգի, եւ ցանկացած բնակավար այդ դեպքում մենք զարգացում կունենանք։ Խնդրեմ, մենք օլիմպիական չեմպիոն 20 տարի չունենք, օլիմպիական չեմպիոն ունենք, փոխ չեմպիոններ ունենք։ Ցանկացած սպորտի նարդի դեպքում խնդրեմ, մենք ունենք աշխարհի չեմպիոններ, գավաթակիրներ։ Թե գնալով Հայաստանում նարդին էլ ավելի զարգացում է ապրում, այս տարի էլ ավելի շատ է մասնակիցների թիվը, ֆինանսավորումը բնականաբար միշտ է օգուտ է բերում, մասնակիցների թվի աճը դրանից նկատվում, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Երկորյա պայքարից հետո վաղը հայտնի կդառնան Հայաստանի գավաթի խաղարկության բոլոր հաղթողներն ու մրցանակակիրները։ Հենց այս արդյունքների հիման վրա էլ կձևավորվի Հայաստանի հավաքականը, որը կմասնակցի հուլիսին Մոնտե Կարլոյում կայանալիք աշխարհի առաջնությանը։ Արամ Մանուկյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Ամեն տարի այս օրերին Հյուսիսային համալսարանը նշում է հիմնադրման օրն ու միաժամանակ ամփոփում նաև ուսումնական տարին։ Հենց այդ օրն էլ համալսարանը ներկայացնում է տարվա կատարած աշխատանքը, խոսում ձեռքբերումների մասին, որ ամենակարևորն է պարգևատրում այն դասախոսներին ու ուսանողներին, ովքեր իրենց աշխատանքով և ուսումնառությամբ նպաստել են բուհի նախանշած ծրագրերի իրագործմանը։ Սպասված տոն Հյուսիսային համալսարանում, ՊՀ-ը նշում է հիմնադրման օրը։ Լավագույն ամբիոն, լավագույն վարչական աշխատող, լավագույն դասախոս, լավագույն հետազոտող, սրանք համալսարանի 2017-2018 թվականի ուսումնական տարվա ամենաներն էին։ Հիմնադրման օրվանից ամեն տարի հունիսի 30-ը կամ նրա մոտ օրը հունիսի 30-ը մենք համարում ենք համալսարանի ավանդական օր, այդ օրը տարվա արդյունքներն ենք ամփոփում և ինչու՞ չէ նաև շրջանավարտներին դիպլոմ ենք շնորհում։ Այս տարի քիչ են մեր շրջանավարտները, 400 հոգի, եղել է տարի, որ մինչև 800-700 հոգի շրջանավարտներ ենք ունեցել, 400 հոգուց 50 հոգին մագիստրատուրային ավարտում, 335-ը բակալավրիատ, 20-25 հոգին էլ քոլեջ են ավարտում։ Ավելի քան 20 տարվա պատմություն ունեցող համալսարանը բակալավրի և մագիստրոսի ծրագրերով առկա, հեռակա և հեռավար ուսուցման որակյալ կրթություն է կազմակերպում 14 ժամանակակից և մեծ պահանջարկ վայելող մասնագիտական կրթության ծրագրերով։ Հյուսիսային համալսարանում իրականացվում է նաև հետբուհական մասնագիտական կրթություն առանձին մասնագիտությունների գծով։ Ուսման բարձր առաջադիմության և սոցիալական վիճակի հենքով համալսարանը մրցութային կարգով անվճար ուսուցում է կազմակերպում Հայաստանի և ցեղասպանության ժխտման դատապարտող երկրների քաղաքացիների համար։ Այս տարին շատ առանձնահատուկ է Հյուսիսային համալսարանի համար, որովհետև պատկերացնում է 22 տարեկան երիտասարդ ՊՀ-ը այսօր զարգացած բարձրագույն կրթական համակարգ ունեցող Հայաստան երկրի առաջատար ՊՀ-ն է, ընդգծված առաջատար ՊՀ-ը։ Մեր ՊՀ-ը առաջատար է որակի ապահովման,
օրենքի գերակայության որակի ապահովման գնահատման ցուցանիշների մասով։ Ամբողջ հանրապետությունում հյուսիսային համալսարանը միակ բուհն է, որ 3 անգամ հավատարմագիր է ստացել։ Թավշյա հեղափոխությունից հետո ձևավորված Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է կայացրել մայիսի 24-ին, այդ կառավարությունը, դուք գիտեք, իշխանությունը ստանձնել էր մայիսի 8-ին, երիտասարդ Հայաստանի Հանրապետության կառավարությունը երիտասարդ հյուսիսային համալսարանին որոշումով իրավունք է շնորել իրականացնելու պետպատվերով կրթություն։ Առաջինը այլընտրանքային բուհերի համակարգում այս տարի մենք այդ իրավունք ստացել ենք ընդամենը մի քանի մասնագիտությունների գծով, բայց սա կառավարության որոշումն է։ Իրավագիտության, կառավարման, տնտեսագիտության, մանկավարժության, լրագրության և առանձին այլ մասնագիտությունների գծով համալսարանի լավագույն ուսանողներին հրաժեշտ տվեցին հենց համալսարանի ավանդական օրը հանդիսավոր արարողությամբ։ Գրիգոր Գևորգյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Բանկի շարունակական կայուն զարգացման ապահովում էական նվաճումներ գործունեության որակապես նոր առավելարդիական փուլ։ Հայկոնում բանկի բաժնետերերի տարեկան ժողովում ամփոփում են անցած 2017-ը։ Նախորդ տարվա ընթացքում հիմնական ցուցանիշների զգալի աճ է գրանցվել։ Հայկոնում բանկի խորհրդի նախագահ Սարիբեկ Սուքիասյանը ընդգծել է, որ չնայած մեծ հաջողություններին, բանկը չի բավարարվելու ձեռք բերածով։ Հաշվետու տարում Հայեկոնոմբանկում ներդրվեցին բազմաթիվ նորամուծություններ, նորագույն տեխնոլոգիաների ոլորտում վերանայվեցին և բարելավվեցին բանկի ընթացիկ ծառայությունները։ 2018 թվականի հունիսի 28-ի դրությամբ Հայաստանում և Արցախում 49 մասնաճյուղ ունեցող Հայեկոնոմբանկի ընդհանուր կապիտալը 32.5 միլիարդ դրամ է։ Բանկը իր գործունեության ընթացքում բազմաթիվ անգամ ցույց է տվել, որ թե հաճախորդների համար պատրաստ է մշտապես վերջինիս կարիքները բավարարելու համար ներկայացնել հանդես գալ նոր պրոդուկտներով, ինչպես նաև ըստ էության ապահովել է նաև Հայաստանի համար կարևոր ուղղությունների տնտեսության կարևոր ճյուղերի ֆինանսավորումը և կարգավորումը։ 2017 թվականին մենք օպտիմալացրեցինք մեր մասնաճյուղային ցանցը, փակելով ոչ արդյունավետ և վերաբացելով նոր ավելի արդյունավետ և տնտեսապես հետազոտված շրջաններում մասնաճյուղեր, որը մեծ նախադրյալներ ստեղծեց 2018-ի արդյունքները էլ ավելի բարձր արձանագրելու։ Մեծ աշխատանք է կատարվել նաև սպասարկման ոլորտում։ Բացվել է Հայեկոնոմբանկի նանո մասնաճյուղը, որն աշխատում է 24/7 սկզբունքով, հաճախորդին հնարավորություն տալով գործարքները հեշտությամբ կատարել սարքերի միջոցով։ Բանկի ծառայությունների արդիականացման գործում առանցքային է նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ներդրումը, մասնավորապես մոբայլ բանկինգի կիրառումը, որի շնորհիվ հեռախոսի մեկ կոճակի սեղմամբ հավելվածի միջոցով հաճախորդը կկատարի իր գործարքներն առանց բանկ այցելելու։ Աշխարհը զարգանում է շատ արագ և մենք պետք է անպայման հասցնենք աշխարհի հետ զարգանալ, այսինքն նոր տեխնոլոգիաները ինչ որ աշխարհում կատարվում է, մենք պետք է ներդրենք Հայաստանում։ Հայեկոնոմբանկի խորհուրդը համալրեց բանկային ոլորտում աշխատանքի բազմամյա փորձ ունեցող գերմանական Կոմերցբանկում երկար տարիներ աշխատած և միջազգային ճանաչում վայելող Պիեր Ֆիշերը։ Հետագա զարգացման գործում կարևոր համարելով միջազգային հեղինակավոր բաժնետիրոջ դերը, բանկն այժմ բանակցում է խոշորագույն ֆինանսավարկային կազմակերպություններից մեկի հետ մոտ 7 տարի գործակցության ժամկետով։ Հեղինակավոր կառույցի անունը դեռևս գաղտնի է։ Որքան հնարավոր է, որ մենք պետք է միջազգային կառույցների հետ շատ աշխատենք և միջազգային կառույցներից կարողանանք ներգրավենք գումարներ, որոնց հաշվի մենք կարողանանք մեր տնտեսությունը զարգացնենք, որտեղ դա մեր առաքելությունը։ 2017-ին բանկը շարունակեց փոխշահավետ գործակցությունը միջազգային ֆինանսավարկային կառույցների և արտերկրի խոշորագույն առևտրային բանկերի հետ։ Հայեկոնոմբանկը առաջիկայում ևս կշարունակի իր ակտիվ գործունեությունը բանկային համակարգում որպես կայուն, վստահելի և կանխատեսելի ֆինանսական կառույց։ Անի Օհանյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Այսօրվա համար ես և իմ գործընկերները այսքանն էինք նախատեսել, մաղթում եմ ամենայն բարիք, ցտեսություն։